Կողմ 88 դեմ 15 0-0 Սահմանադրական դատարանի նախագահին և դատավորներին տուն ուղարկելու համար խորհրդարանի մեծամասնությունը հարակվե է ուզում։ Նիկոլ Փաշինյանը հպարտ է իր օրենսդիր թիմակիցներով։ Իմ քայլախմբակցությունը 3 պարլամենտարիզմի մաստեր կլաս ցուցադրեց ազգային ժողովում։ Հպարտ եմ ձեզ համար, հարգելի գործընկերներ։ 88 մարդ մեկ հոգու պես աննախադեպ մաստերկլասի մասնակիցը դարձավ, սեղմեց նույն կոճակը ու կողմ քվյարկեց սահմանադրական փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին որոշմանը։ Քաղաքական մեծամասնությունը նաև հռետորաբանության մաստերկլաս ցույց տվեց։ Ցանկացած մանկապարտեզի կողքով անցնենք, որևէ երեխային հարցնենք, ով է Թովմասյան հրայրը, կասի հաստատ չգիտեմ, բայց գիտեմ, որ վատ մարդ է։ Կարող է արդյոք մարդակերը խոսել իր կերած մարդկանց անունից։ Եվ դուք այդ շնաբարոտ դուրսպրծուկների վնգստոցն եք լսելու։ Իտալական օպերայից վերցրած ձեր ծիծաղը ես հասկանում եմ ուր է ուղված։ Շատ խելոք բաներ ունեի ասելու, ժամանակի մեջ չեմ տեղավորվում։ Չնայած նախագահի ստորագրությունը դեռ չկա, իմ քայլականները վստահ են, որ Արմեն Սարգսյանի սիրտն էլ հանրաքվե կուզի։ Այդ պատճառով համաժողովրդական հանրաքվեին ընդառաջ Փաշինյանը Facebook-ում գործի է դնում համաժողովրդական հեղափոխության մասին հուշերը։ Երևի հեղափոխության շունչը թարմացնելու ու կիսատ գործը ավարտին հասցնելու համար։ Հայաստանը մի երկիր է, ուր ճամփեքն են մոլորվում, խորովածի կրակի շուրջ ընկերներն են բոլորվում։ Հայաստանը մի երկիր է, ուր աշունը ջինջ է, տաք, ու շողում են խաղողի մեջ գինիները անապակ։ Փաստորեն, մի բանաստեղծությունը հերիք էր, Facebook-հայերը սկսեցին մրցել, ով է ավելի տաղանդավոր։ Հայաստանը մի երկիր է, ուր ասֆալտին են փռում, իրավապահ մարմինները օրը մեկին են բռնում։ Հայաստանը մի երկիր է, ուր գրիչն է լոկ քցնանք ու կիրակի ընտանիքով Աշոտի մոտ պիտ գնանք։ Հայաստանը նաև այն փոքրիկի երկիրն է, որ հրթիռի արագությամբ վազեց ու գրկեց իր վարչապետին, և մենք իրավունք չունենք հուսախապանել նրան, հաղթել ենք ու հաղթելու ենք, ապագան մերն է լինելու։ Այս կինը նկատի ունի վարչապետի էջում ավելի վաղ հրապարակված այս կադրերը, որտեղ երևում է, ինչպես է փոքրիկը վազում ու գրկում վարչապետին։ Օգտատերերը հավանում էին տեսանյութը, մինչև նրանցից մեկը նկատեց, որ ամսաթվի ու նկարահանման ժամի հետ մի բան այն չէ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել սքրինի վերևի ձախանկյունում ժամանակին և հենց հիմա պատուհանից դուրս նայել, չմոռանալով նայել ձեր ժամացույցին։ Ասում են, երեկ Երևանում հենց 17-11 կողմերը հորդարատ անձրև ատեղացել, ուղղակի մարդիկ կույր էին և խուլ։ Կասկածելին կառավարության շենքի բակն է, թաց ասֆալտով, ախր փետրվարի 6-ին Երևանում անձրև չի եկել, օրն արևոտ էր ու տաք, 13 աստիճան։ Ավելի ուշ վարչապետը Facebook-յան իր էջում նորից հիշեց հեղափոխությունը, հանրաքվեին ընդառաջ քաղաքացու երգով կիսվեց ու վերնագրեց հեղափոխություն։ Հեղափոխությունը երբեք շատ չի լինում, համենայն դեպս վարչապետի Facebook-յան էջից այդ տպավորությունն է։ Նա անգամ չի պատրաստվում փոխել գլխավոր նկարը՝ վիրակապված ձեռքով ու արյան սրտանման հետքով։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։